Ժողովուրդյան, բարի երեկո ձեզ, ուսամ լավ եք, այսօր անձրև չկա, չէ? Մի ասեմ, գիշեր երեկոյան աղոտ կանեք ու կշարունակին, հանունով, Եվորդով, Եվորդքում սրբով, ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ եղիցե անուն քո, եկեղեցե արքայություն քո, եղիցին կանք քո, որպես երկինս և երկրին, ըստ հաց մեր հանապազոր տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտապանած, և մի տանիր ըստ մեզի փորձություն, այլ պրկյա ըստ մեզի չարը, զիքոյ արքայություն և զորություն, և փառք հավիտյանս հավիտենից, ամեն, ըստ գործս ձեռաց մերոց ուղիղ արայի մեզ Տեր, և ըստ գործս ձեռաց մերոց հաջողյա մեզ Տեր, ամեն.